խնդիրը վերաբերում է դեռևս 2021 թվականի մայիսին ստեղծված իրադրության մասին, ձեզ հայտնի Սև լճի մի դիրքի մասին է, որին հասանելիություն ցավոք, այսինքն ընտրանքը հետևյալն է, կամ պիտի այդ դիրքը թողնենք, կամ պիտի անցնենք ադրբեջանական դիրքի կողքով։ Սա հստակ է, նոր չէ, ես չեմ դրա հեղինակը, որպես պաշտպանության նախարար, ես չեմ դրա միակ շահառուն։ Բայց այն, որ այստեղ դիրքը թողնելու պարագայում դուք ինձ պիտի մեղադրեք հայրենիքի ինչ-որ հատված զիջելու մեջ, մյուս ընտրանքը, մանավանդ մեր օրերում, երբ այսօր ունենք խաղաղություն փաստացի եւ ըստ էության այն ինչ նկարագրում եք, դա տեղի չի ունենում։ Այն ինչ նկարագրում եք, դա տեղ չէ, ձեր ասացի մեջ ինքնին հակասություն կա։ 14 օրվա հերթապահություն գնացողը ասում է 2 օրվա սնունդ ա վերջ, բա ի՞նչ ա ուտում։ 12 օր ի՞նչ ա ուտում։ Հատ հարցրել եք ձեզ։ Լավ, երկու պայեստատուփը չեն ուտում, պայեստատուփը կրակելու համար է։ 2 օրվա սնունդ նշում եք։ Ի՞նչ ա ուտում 12 օր։ Նկատի ունեմ, այո, կա իրականություն, որը հետևյալն է։ Մեր զինվորները անցնում են, ոչ, ասում եմ այս պահին մենք նման իրականություն չունենք, անցնում են ադրբեջանական դիրքի կողքով, այսպես կոչված բլոկ պոստով։ Հիմա հա հերքում եմ։ Ասում եմ չեն ստուգում, քանի անգամ ասեմ հերքում եմ։ Հերքում եմ, հարիցս հերքում եմ, ոնց ասեմ։ Շնորհակալություն, պարոն նախարար, եւ նաեւ հավելեմ, որ մենք նաեւ արձագանքել ենք, նշելով, որ զինված ուժերի բոլոր ստորաբաժանումների հերթափոխերը իրականացվում են բնական։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։ Չէ, այստեղ ուրիշ հարց կա։ Նաև դրա մասին խոսում են մարդիկ, ովքեր 2021 թվականին եւ դրանից հետո պատասխանատվություն են կրում, ինչ որ լվացվելու արարողություններ, չգիտես ինչեր։ Խոսքը այդ դիրքերի մասին է, այդ դիրքի մասին է կոնկրետ։ Դուք էլ ակտիվորեն լուսաբանում եք այդ մարդկանց։ Հարց տվեք, ասեք, այդ ոնց է այդ դիրքը հայտնվել այդ դիրքում, հարգելի նախկին պաշտոնյաներ։ Ռիփսիմե ջան, բարև էլ են տալիս, գուցե զրուցում են, բնական պրոցես է։ Դուք հիմա կարող եք նկարագրեք մի իրավիճակ, երբ որ կարող է առաջանալ որոշակի լարվածություն, առաջացել է։ Այս փուլում ի ուրախություն մեզ եւ ի տխրություն շատերի նման խնդիրներ չեն առաջանում։ Բացարձակ չեն առաջանում։ Ես կարող եմ ասել, որ ամիսներ շարունակ որևէ խնդիրներ այդտեղ չեն առաջանում։ Եթե սրանով բավարարված եք, այսքանով ավարտեմ։ Շնորհակալ եմ։